Չէ, չէ, արի ինձ տար տուն, ես չեմ կարող մնալ այնտեղ։ Շենքի բնակիչներից եք։ Հա, բայց ես ինչ կարող եմ ձեզ ասել։ Ես տեսել եմ կրակը, տեսել եմ վնասվածքները, ուրիշ ոչ մի բան չեմ տեսել։ Թե լսել եմ պայթյունները, երկու հատ պայթյուններ շատ ուժեղ, հետո ավելի մանր պայթյուններ էին։ Իջել եք միանգամից ներքև։ Չէ, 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 մեզ եկան, ասացին, որ իջնենք, որովհետև վտանգավոր է, կարող է վնասվենք։ Ուզում ես տուն Նաև գնաս, նշել են, որ պետք է հիմա ներս չմտնեք, հա։ Չէ, հիմա ոնց որ թույլ տվեցին արդեն։ Թույլ են տվել, հա, ես էլ մի կերպ, թողել են։ Հա, հա, հա։ հա, ապրես։ Խեղճ երեխու ծնունդն էլ հարամեցին։ Ձեր ծնունդն է, շնորհավոր։ Ֆեյերվերկ արեցին։ Դուք տեսել եք։ Չեմ կարող, ես տանն եմ եղել։ Լսել եմ այդ ամեն ինչը, դուրս թռա, էլ հետո չգիտեմ ինչ են արել։ Առաջի անգամ է, որ այստեղ էսպիսի բան։ Ինձ մոտ առաջի անգամ, ինձ հետ առաջի անգամ է, որ ես տանն եմ եղել ու եղել է, բայց հարևանները ասում են, որ էլի է եղել Մեկ այդպիսի էլ դեպք։ նշում էին, որ պատուհանները կոտրվում այդ ուժեղ պայթյունից։ Չէ, ոչ մի բան չէր կոտրվում, կարծում եմ, բայց շենքը դղրդաց մի պահ։ Վախեցել են, որ նույնիսկ ինչ որ հարձակում եկա, նման բան դուք։ Չէ, չգիտեմ, ես այտենց բան։